Ողջույն բոլորին, բարի գալուստ, նոր վլոգ։ Վերջապես նկարում եմ։ Ուրեմն նկարում եմ 17 օգոստոսի, տեսնենք երբ կտեղադրեմ։ Հուսամ շուտ կտեղադրեմ, անցած անգամվա վլոգը 2 ամիս հավաքել եմ։ Այս անգամ գոնե քիչ լինի։ Շուրթերիս դիմահարդարումը նման է 2008-2007 թվականին, բայց դե ոչինչ, եկեք արհամարհենք այդ փաստը, ժամանակ չկար։ Եկել էի մեր սալոն, ունենք հաճախորդներ, այսօր սալոնում գործ կար, վերջացրեցի, հիմա պետք է շտապեմ, ապահովագրության հարցերը պետք է գնամ լուծեմ։ Ուզում եմ հասցնեմ, որ մինչև 12:30 գոնե տունը լինեմ, որ կեսօրս գնում է գործի, երեխեքը մենակ են մնում, գնամ հասնեմ երեխեքին։ Ոտի վրա եմ սնվում, ոտի վրա։ Այդ էլ զարմանում թե եմ չաղանում, որտեղ սենց անկանոն է սնվել։ Հիմա շատ սոված եմ, ես ոտներից առնեմ հավի դոշ ուտեմ սալատ։ Եթե ես դրա ժամանակը չունեմ, խանութից մտնում եմ, արագ վերցնում եմ ինձ անհրաժեշտ հացը, անառողջ։ Հիմա սա իմ քաղաքի ամենասիրելի շենքն է։ Ես այս շենքը համարում եմ, որ այն ամենասիրունն է։ Մտել եմ Ռոսման, մամայի արև, ոչ մի բանի կարիք չունեմ, անկեղծ եմ ասում, ոչ մի բանի կարիք չունեմ, բայց չգիտեմ, խի եմ մտել, նենց եմ մտել, կարծես թե լուրջ բան եմ առնում, որ ինձ խիստ անհրաժեշտ է, բայց ուզում եմ ձեզ օծանելիք ցույց տամ, որը դուրս շատ ա եկել, շատ-շատ եմ սիրում այս լատաֆներից, արաբական պարֆյումներ են, օծանելիքներ, այս մեկն է շատ անուշոտով, այս մեկ, Աստված ջան, այս մեկն է շատ անուշոտով, և այս հիասքանչ հոտ ունի նորությունը, շատ լավն է, գնացեք մի հատ Ռոսման տեսեք, եթե կա փորձեք, հաստատ կհավանեք։ Չինական ենք ուտում։ Վիետնամական փլավ։ Մեր սիրելի վիետնամական ռեստորանից պատվիրել եմ տապակած փլավ, հավի մսով, փլավ և տապակած բրինձ հավի մսով և բանջարեղեն եմ, դուք չեք պատկերացնի ինչ համով է։ Մի հատ էստեղից ամապեցրա։ Բաժակ ա դի կոչվում։ Բաժակ, ոսի։ Ինչ եմ կարա։ Պասի, հե, ինչ։ Ау, ձեռքս, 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 ձեռքս։ Հեսա ինձ տայցես դες դեմը։ Մոծակի։ Лжичка. Лжичка. Չեմ կարող ասեմ։ Ինչի մեջ լսել ես դե։ Йо, կոֆեն պետք է լսնի ես դե։ Սուրիկից հացրը։ Йо։ Հետո ջուր ես լցում։ Ջուր եմ լցում ես, йо։ Նկո մի քաթ հացին էստե չկա։ Հեսա սպասի, քո թող կոֆեն լցնի։ Պետք է բաժակի մեջ լիքը ջուր լինի, Սուրիկ։ Պաս ես էդի քեզի անցուս տալու եմ։ Սա չի։ Լցրա, լցա։ Ոյ, ոյ, ոյ։ Նման նևա։ Նստա չի։ Այսքան։ Նստա չի։ Պետք չի։ Եթե ջուրը թափել է, ուրեմն մի քիչ պիտի ավելացնես, չէ՞, եթե թափած ջրի չափը։ Այսքան։ Շատ քիչ։ Մի քիչ էլ թափի։ Մի քիչ էլ։ Ստա չի։ Ես եմ էդի լցնել։ Ամենվա թափում ես։ Ոյ, ոյ։ Հիմա ինչ իրեն։ Պետք է ռուսից հետո դնում ես, կամ էդ ես, բասի։ Աթոռ դիր տեղը սուր։ Հետո ինչ ես եկում է, Որ աչքն է միանալու։ Էսի։ Ահա։ Հետո մինուսը։ Մինուս։ Գրես դևետ։ Ես դեն վերցրել եմ քո անվանն ես։ Կամ ուրան սրճիչկովի մամա։ Սրճիչկովի վենեքնոյ կվեկինա։ Բաժակա։ Йо։ Էնի անհարմար է։ Է, ինչ։ Էնի անհարմար էր։ Ո՞վ էր էդի առել էդ իմ համար։ Գրիկ։ Գրիգի մաման։ Ցույց տուր։ Նահարու։ Լցրա։ Ստա չի։ Մի հատ էլ լցրա մինչև վերջ։ Привет, դու։ Պետք է դժվար տանես։ Որտեղ դու պալի, պատավատի պալի վեր հետո ապրեմ։ Ապրեք, արի պաչեմ։ Վաղ առավոտյան պետք է շուտ արթնանանք Լևոնի հետ ու տեղ ենք դուրս գալու։ Ես այն ժամանակ չեմ ունենալ մազերս սարքեմ։ Եթե նկատեք, շատ գեղեցիկ, առողջ տեսք ունեն, նես ջուր առողջ չեն, բայց առողջ տեսք ունեն, որպեսի, համ չես, առավոտյան սա դառնալու է դեզ, դեզ բառի բուն իմաստով։ Նայեք ինչ եմ անելու, որպեսի առավոտը չհելնեմ, ինչպես միշտ իմ մշտական պոչը կամ կոսը կապեմ, որտեվ անկեղծ եմ ասում, գլուխս ցավում է պոչ կապելուց։ Ուրեմն չոքես քաշում եմ այս կողմ։ Մազերս բարձրացնում եմ լավ վերև ու վերևից պոչ եմ կապում։ Ինչքան բարձր, այնքան լավ։ Չոր են մազերս ու ֆենած։ Հիմա մի փոքր թրջում եմ։ Տեմուից պատվիրել է այսպիսի բիգուդի։ Վերցնում եմ բիգուդին։ Եվ այսպես փաթաթում եմ ներս։ Ու շատ ձիգ եմ անում։ Եվ փաթաթում եմ այ այսպես։ Առավոտյան արթնում շատ սիրուն լոքոններ եմ ունենալու։ Ընտիր հեսա կարձակեմ մի քանի րոպեից կտեսնեք, բայց մինչ գնալ քնելը ուզում եմ դեմքից սկսեմ։ Այսօր հերթն է այս շիճուկի թեթվային պիլինգ։ Հանա սովորել է պիլինգին, որ էս քիչ էլ մռմռում։ Սկզբում լավ մռմռում էր, բայց հիմա էլ չէ։ Դեմքս լվացի, հիմա մի հանգստացնող դիմակ եմ ուզում դնել։ Մտքովս անցնում էր Beauty of Joseon-ի կանաչ թեյի այս դիմակը, ու ես մտածում եմ, ահա, ուրիշ բաներ ունենամ, որովհետև հենց որ զեղ չա լինում Ռոսմանում, գնում եմ ու լիքը առնում եմ, քիչ եմ էլ նայում ինչի համար է։ Եկեք Skin 1004-ը օգտագործենք, էլի կանաչ թեյ է, կանաչ թեյի տարա, օй, հոտն էլ եկավ։ Նենց հավեսին սառն է, ես այս դիմակները սառնարանում եմ պահում։ Եվ բնականաբար սառնանից հետո էֆեկտը ավելի արտահայտիչ է լինում։ Բայց այդտեղ տեսնում եք, դատարկ եմ լինում։ Ես հիմա մկրատով դա կկտրեմ։ Երբեք մի ափսոսացեք կտրել, կտրեք ձեր դեմքին համապատասխան այնպես, որ յուրաքանչյուր դեմքի հատված ազատ լինի շարժվելու համար։ Վերջ, ժողովուրդ, գնացինք քնելու։ Մի կարևոր բան էլ ասեմ, դիմակի մեջ, տուփի մեջ միշտ ավել շիճուկ ա մնում։ Տեսնում եք։ Այս ավել շիճուկը մի ափսոսացեք, քսեք ձեր վզին և դեկոլտեին։ Աչքերի զորացություն երևում է, չէ՞ որ հիմա արդեն առավոտ շուտ է։ Հանում ենք սա։ Հիմա նայեք։ Տերեք ինչ սիրուն է։ Շատ սիրուն ա լինում, էլ ինչ սանրվածքներ լինի։ Ինչի մասին ա խոսքը, էլ ինչ արդուկ։ Առավոտ շուտ 9:20-ը գնում ենք պոլիկլինիկա, գնում ենք Լևոնին տանենք պոլիկլինիկա, հետո գնում ենք փոշտ։ Ժամը եկել է արդեն 9:40։ Սիրուն եկեղեցի է, մեր փորձեցինք մտնենք, էն էլ փակ ա, ինչպես բոլոր կաթոլիկ եկեղեցիները։ Հասել ենք պոլիկլինիկա, սպասում ենք ու ստեղ զամբյուղ կար, որ եթե ձեզ ինչ-որ մի գիրք այստեղից հավանում, կարաք տանեք, իսկ եթե ցանկանում եք գիրք բերել, կարաք հանգիստ բերեք, թողեք ուրիշների համար։ Լևոնը վերցրել է կենդանիների էվոլյուցիան, չէ՞ Լևոն։ Ասում է ոնց կարա բակտերիայից լինի դինոզավր։ Ես էլ վերցրել եմ սենց գիրք, թեթև ընթերցանությունը։ Դորի, գրեսի, Դորի։ Դորի։ Գնանք Դորի հետևից։ Մի հատ մեծ Դորի կար այնտեղ։ Ինչ սիրուն է Դորին։ Այնտեղ էլ կար Լևոն։ Ոնց էլ չտեսել ենք, ես ու Լևոն այնքան շատ ենք սիրում ակվարիում։ Ձկներ ենք սիրում, տարբեր տեսակի, կարող ենք ժամերով նայենք։ Եկել ենք աչքի բժշկի մոտ։ Սուրենի համար եկել ենք Սուրենի հերթագրենք։ Հեսա Լևոն, հեսա։ Տեսնում ես։ Տենում եմ։ Դորի ում ես ման գալի, Դորի ում ես ման գալիս։ Լևոնին ես ման գալի։ Քեզ է ման գալի։ Նեմոյին։ Նեմոյին եմ, որ երեխա եմ։ Իրա բալիկ։ Մտածում ես, էս իրա բալիկն է։ Йо, որտեղ ստեյնի են։ Եկավ, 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 եկավ։ Սիրունա։ Ինչ սիրուն ես դու։ Պախ, պախ, պախ։ Ես ու տղաս որոշեցինք նստենք սրճարանում, մի քիչ հովանանք, որովհետև ինչ ենք արել, շատ ենք քայլել, չէ՞։ Շատ ենք քայլել, հոգնել ենք։ Ես սուրճ կխմեմ, Լևոնս զովացնող կոլա։ Ձողիկով։ Ջուր էլ ունի, նենց որ միշտ չի որ կոլա է խմում, ջուր էլ ունի։ Պետք է իրենք իրար հետ ուտես, ոչ թե առանձին առանձին։ Ինչ է ցանում։ Մլիկո։ Нямам рада, Արագ ձեզ ուզում եմ ցույց տամ մի հատ պրոդուկտ, որ հանկարծ եթե տեսնեք Ռոսմանում, չառնեք, Իսանայի կորեական աչքի պատճերը։ Հեչ լավը չէին, ինձ ընդհանրապես դուր չեկան, ոչ թեթևացնում են, ոչ իջացնում են ուռածությունը, ոչ ձգվածության էֆեկտ են տալիս, ոչ մի բան չեն անում, մի փոքր խոնավացնում են։ Զուտ դրա համար չարժե առնել, այսքան ունեմ, առել եմ, պետք է օգտագործեմ, փող եմ տվել, քամելու եմ ինչքան որ կարամ, բայց ձեզ խորհուրդ չեմ տալիս գնել այս շարքից ոչ մի բան, որովհետև ոչ մի բան չհավանեցի, ամեն ինչ մեջ կա պարֆում, նրանք ընդհանրապես կորեականի նման չեն, ուղղակի վրա է տանում, մի կարդացեք, մի մատնվեք, մի մտածեք, որ ձեր հետ, ձեր մաշկի հետ կարող է ինչ-որ լավ բաներ անեն։ Չէ, Իսանայի կորեական շարքը ընդհանրապես լավը չի։ Կտրում ենք Լևոնի մազերը արդեն երրորդ անգամ։ Չէ՞։ Երեք։ Էսի երրորդն է, հա։ Երեքն է։ Էսի երրորդն է։ Երրորդ անգամ եմ կտրում։ Ցավում է, ցավում է։ Որտեղ ներվանացել ես։ Ով, ես։ Յա, դու։ Ինչի վրա եմ ներվանացել։ Ինչի վրա եմ ներվանացել։ Որտեղ կտրում ես ֆատնե, ցավում է։ Ես սխալ չեմ կտրում քո մազերը։ Ասի բերեմ մի հատ ջուր անենք վրեն։ Դու շատ վատ օպերատոր կլինեիր, Լևոն։ Նենց արա քո գլուխը երևա։ Ահա։ Թողես, սխալ արեց, ես չպետք է կտրեի։ Այս իրանք գրիպով մաքրում են։ Ոչինչ, ես մաշինկով կմաքրեմ։ Չէ, սիրուն մազերդ եմ նկարում։ Մազերդ եմ նկարում, որ տեսնենք էֆեկտը։ Մազերը պատտվի, թող տեսնենք, ինչ սիրուն եմ կտրել։ Լպտվի ինտեղ նայի։ Մի քիչ դարուփոս այլ է, բայց ոչ։ Տեսախցիկը դրել եմ, բայց վախենում եմ, որ կընկնի։ Դրսում եմ ու ձայնս հնարավոր է, որ շատ վատ լսվի։ Վլոգ ուզում եմ ավարտել։ Մենք դուրս ենք եկել երեխաների հետ ման գալու, ֆուտբոլ խաղալու։ Իրենք երբ որ իրենց պապայի հետ խաղում են, ես կարդում եմ։ Սկսել եմ կարդալը, ի շնորհիվ մի բլոգերի Instagram-ում, կթողեմ անպայման այստեղ Աննայի էջը։ Տեսա, որ հավեսով խոսում է, պատմում է ֆիլմերի, կինոների մասին, մեջս այնց մեծ ցանկություն առաջացավ նորից կարդալու։ Իմ չկարդալու հիմնական պատճառը ես եմ։ Իմ ալարկոտությունն է, իմ թամբալությունն է, իմ հեռախոսի և համացանցի հետ կապված անառողջ հարաբերություններն են։ Ես առավոտից իրիկուն կարամ ամբողջ հեռախոսը ձեռքս անկապ վիդեոներ նայեմ ու թերթեմ, թերթեմ, թերթեմ։ Հետո էլ որ մեկը գալիս է Հայաստանից, ասում է ինձ գիրք բերեք, ասում են դե ծանր է, անջան, դրա տեղ ուրիշ բան կբերենք, ասում էի լավ, լավ։ Հիմա հստակ որոշել եմ, որ ամեն եկողից մի հատ գիրք եմ ուզելու։ Գնել եմ հիմա Հայաստանում երկու հատ գիրք, մեր աղջիկներից մեկը իր հետ կբերի։ Մինչ այդ կարդացել եմ ինտերնետով երկու հատ գիրք, մեկը Սոմերսեթ Մոեմի թատրոնն է և Ջեյն Օստինի Հպարտություն նախապաշարմունքները։ Վերջացրել եմ, դրանք կարդացել եմ օնլայն տարբերակով, հիմա կարդում եմ չեխերեն թարգմանված գիրք դեռահասների մասին ու դեռահասների լեզվով։ Շատ հեշտ է երևի ընթերցվում։ Մի ժամում կարդացել եմ 10 թերթ։ Դա շատ դանդաղ է, որտեվ սա իմ լեզուն չէ։ Բայց կաշխատեմ վերջացնել, որտեվ գիրքը ունի ընդամենը քանի էջ, 120, 130 էջ, 130 էջ, ինձ թվում է ես մի ամսում կվերջացնեմ։ Հիմա սպասում եմ երկու գրքերից, որոնցից մեկը լինելու է Օսկար Ուայլդի Դորիան Գրեյ դիմանկարը։ Դա կարդացել եմ ռուսերեն լեզվով, երբ որ 15 տարեկան էի։ Իմ մեջ ինքը չտպավորվեց, բայց շատ լավ կարծիքներ եմ լսել, այդ իսկ պատճառով պատվիրել եմ, որ կարդամ։ Հիմա ես վերընթերցում եմ, կարդում եմ այն, ինչ որ պետք է կարդայի պատանեկության տարիներին։ Պատանեկության տարիներին ես կարդում էի Արթուր Կոնան Դոյլի Շերլոք Հոլմսը և Ագաթա Քրիստիի բոլոր դետեկտիվները, այն ժամանակ ինձ դա էր գրավում, ոչ թե ռոմանտիկ վեպերը։ Ես վերջին կադրում ուզում եմ ձեզ ցույց տալ, թե ինչ գեղեցիկ մայրամուտ եմ նկարել ձեզ համար, ուղղակի հիանում եմ դրանով։ Լավ մնացեք, շնորհակալ եմ, որ ինձ հետ մնացիք, առողջ եղեք։